Parle Abdes. Alo. Yes kavram tikin Victoria et Rosel. Ձեզ հետ լրագրողը խոսում իմ անունը Աստղիկ է, իրավաբանն է լրատվական կայքից։ Այո։ Կասեքում հետ եմ ես խոսում։ Ռոմանյան Զորիկ։ Ինձ հետաքրքրում է ձեր կազմակերպությունը, դուք եք արտադրում այդ կարում և այլն համազգեստները ու մյուս հագուստները։ Ես ոնց հասկանում եմ, տարբեր համազգեստներ եք դուք տալիս պետական մարմիններին։ Օրինակ, դատախազների համազգեստները, ոստիկանների, դատական կարգադրիչների, դատավորների պատմությանները։ Դուք եք կարում, թե… Դե որը շահում են, կարում են, որը որ մենք չենք շահում, ոս կարում, կարում, մարդ չույթ արում։ Այսինքն դուք արտադրամաս ունեք։ Այո։ Իսկ ձեր արտադրամասը որտեղ է գտնվում։ Դուք ինչի համար եք հարցրում, դուք հարց եք տալիս, դուք ասեք ինչի համար, նոր հարցերը տվեք, իզեք ես ներկայացա որպես… Ինչպես? Դուք ինչի համար եք հարց տալիս։ Ես լրագրող եմ, ես հարց եմ տալիս, որ իմանամ ինչի համար։ Որ ինչ? Որ նյութ պատրաստեմ։ Ինչի համար նյութ պատրաստեմ։ Գիտեք, ես դուք… Իրավասություններ չունեք էլի ինձ ասելու, թե ես ինչի համար եմ ես հարցը տալիս կամ չեմ տալիս։ Դուք կազմակերպություն եք, որը մասնակցում է պետական գնումների մրցումներին, պետությունից գումար է ստանում և որոշակի գործողություններ է կատարում։ Ես չեմ հասկանում, դուք ինչի եք վրթովում ու սենց հարցեր տալիս։ Դուք վրթովում եք։ Դե ասեք, ես իրավունք ունեմ չպատասխանելու, չեմ պատասխանում։ Իսկ իմ նպատակը ո՞րն է ասձեզ։ Կարակ որտեղ որ այդ մրցույթները անցկացվում է, գնաք ընդեղից նյութեր հավաքեք։ Մենք արտադրող մարդիկ ենք։ Լավ, եղավ, շնորհակալություն։